Բարի լույս, համով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, ոնց չեք։ Ինչ կա, հələ ասեք, տեսնեմ։ Ես էլ իմ նոր վլոգը սկսում եմ մեր պադիեզդից, երեխեք ջան։ Հարսը զանգեց, ասեց՝ արի գնանք Սանտա Էմա։ Ես էլ տունն էի, ասի կակռած մաքուր օդ։ Վերցրեցի սուրճ, վերցրեցի պաղպաղակ, գնանք մեր Սանտա Էմայի մի հատ սուրճ կխմենք, կսրճենք հավեսով, մի հատ տները նորից կստուգենք, որովհետև հա, մարդ կա, պիտի գան, պիտի մի հատ ստուգենք էլի տների մաքրությունը, ինչ ա, ոնց ա, ոնց չի, ոնց են մաքրը տեղը տեղին։ Դրա համար գնանք համ ստուգում կանցկացնենք, համ էլ կսրճենք, կզրուցենք հարսուտոլ ու կգանք, տեսնենք, եթե տղաները երեկոյան հասցրեցին, եկան այնտեղ, ավելի լավ, եթե չէ, դե ես ու հարսս մենք մեր համար կզրուցենք, կսրճենք, կնայենք, կստուգենք տեղը տեղին ամեն ինչը ու կգանք տներով։ Այսօր մեր մոտ օրը արդեն հինգշաբթի ա, երեխեք ջան, վաղը մայիսի 1-ն ա, մեր մոտ տոներ ա, աշխատավոր մարդկանց օրն ա, երեխաները տունն են, խանութները փակ են, այնպես որ վաղը մեր մոտ տոն ա։ Ու մեր համար էլի տոն ա, որովհետև վաղը իմ հոպարիս ծնունդն էլ ա, որը որ 92 թվին հարսս եկավ։ Հա, նայեք։ Տեսաք։ Привет, Տիուշ։ Էս աղջիկը, էս իրանն ա, Տիուշ։ Բան, սալոն ա։ Գեղեցկության քուր ջան։ Պրիվետներ։ Այո, ասի հարսս կանչեց, գնացինք համ ստուգենք տները, որովհետև մտնող կա, համ էլ հարսուտալ մի հատ կսրճենք։ Հա, եղանակը լավ է։ Մառոժն հովես ա, չէ, չես ուզում տունը մնաս։ Բա, երեխեք ջան, որ ասում եմ։ Հա, տենց։ Հա, բա, ամսի 1-ին, երեխեք ջան, ասեցի կիսատ մնաց։ Իմ հոպարիս ծնունդն էլ ա, որը որ 92 թվին Արաբոյի ջոկատում, անհետ կորածների ջոկատում էր հոպարս, ինքն էլ իրանց հետ անհայտ կորած ա մինչև այսօր։ Իրա ծնունդն էլ ա վաղը։ Նենց որ էս երկու օրը լիքը բաներ ունենք անելու, հետո պիտի գնանք Վալյուշենց տուն, երեկ Վալյուշը զանգեց, այո, հրավեր արեց, որ Արմանը գնում ա, պիտի հավաքվենք Արմանին, ասենք շնորհավոր, տղա ջան, որ ընդունվել ես, ու բարի ճանապարհ քեզ, որ գնաս, հա, սովորես, ավարտես, հետ գաս։ Հա, տենց երեխեք ջան, մի խոսքով էս երկու օրը տենց կանցկացնենք, հաջորդ վլոգը արդեն կտեսնենք ոնց ա, ինչ ա։ Հիմա անջատեմ, հետո ընթացքում կմիացնեմ, որ մեր Սանտա Էմայի ճանապարհը տենաք, որ հիմա արդեն ծառները բոլորը կանաչել են, սիրուն, ոնց որ սենց ծառների արանքում մի հատ հրաշք տեղ գնաս։ Էս ինչ ծառները կանաչել են, չեմ եկել։ Դե ես էլ եմ ուզում ասել, որ ինչքան ժամանակ չեմ Չեն գնացել, չէ՞։ Վերջ անգամ, չէ, դու ինձ հետո գնացել ես։ Հա։ Բայց ես, Գնացես ինձ եմ հավաքել։ Հա, ես ինձ հավաքելուց եկել ենք, իրար հետ ենք եղել, всё, էտա։ Նայեք, այսենց, էսի ցորեն ա, չէ՞ դիա։ Հա, Չէ, գարին ա։ Գարին ա։ Ահա։ Նայեք մեր դաշտերը։ Կակաշները, կակաշները։ Դաշտն է լավ։ Էն ես սիրուն, չէ, որ կարինի տարանք։ Հա։ Բայց որ դու ենք Սոկոյամոս, թեմի։ Այս է, Հա։ Որ դու ենք Սոկոյամոս, այդ է սաղ ճանապարհի բերանը, կակաշները։ Վլոգը տեսար։ Ահա։ Այ, այսենց։ անում, նայեք, ինչ սիրուն ա երեխեք։ Ծառների մեջով գնում ես, ոնց որ հավեսին տեղ։ Հոպա։ Աշխատող կան դե։ Հա։ Հələ։ Ողջի, ինչ է սիրուն ա, խուրդ խուրդ։ Ծառ, էս ցանած ա, թե մի։ Բայց ո՞նց ա բա տենց աճել։ Բա տենց կլոր կլոր ծառների արմատին։ Հələ նայ, դի ա։ Հա, դրանք դրա անցնում ա սենց ու Հա։ սենց։ Այդ մասերին դե չի կպնում, հետո պիտի Ոչ, ինչ սիրուն էր։ Շատ սիրուն էր։ Կարա այդպես էլ թողեի։ Հա, հետա տենց էլ թողել են մարդիկ։ Լավ էլ ջոգել են, որ տենց սիրուն ա։ Նայ, սա տենց է։ Հա։ Մարդը իր ուրակով Հա, որ ծառները չվնասի։ Նայեք, երեխեք ջան, էսի մեր խաղողն ա։ Հեսա սեպտեմբերին արդեն խաղողի հավաքը կսկսվի։ Նայում ես ոնց որ ոչ թուփ, ոչ տերև։ Հա, այս տեղինը քիչ ա։ Այսի մեր Սանտա Էման։ Կակաշ տենց։ Կակաշ ցանես։ Մի քիչ է, մի քանի։ Ա, Սերժն է դեր ասում, ասում է, ժողովուրդն է, ես երկու օրը տեսեք, որ չեք դենա, չորանում է, դառնում է բան, վсё։ Մենք հասանք մեր Սանտա Էման։ Չէ, բարդ է, երկու բարդ։ Պետք է տնկենք։ Վարդի տնկելու գործը եղան փաստորեն ելնելու երեխեք ջան։ Մեր Հայաստանի դրոշ դուր է։ Հա, հեսա։ Բանը չկա, թե հեռեսայինը չկա։ Քրքրում ա, լսին են սա քամին, քամին։ Գալիս էր են ձաձան, որ բացեր։ Հա։ Աշխատող իմացավ չեն կարում բացենք, երեխեք ջան։ Չէի նայում իրան, բա դու ասիր գնա, հիմա չի նայում։ Թափով գալիս էր, որ բացեր ինքը։ Մենք մեր սուրճը դրեցինք, մեր պաղպաղակները։ Հələ մի հատ նայեք, ինչ հավես, սիրուն։ Այնտեղ աշխատողները նոր լողավազանն են սարքում։ Ստեղ արդեն կանաչը դաշտում արդեն լավ եղել ա։ Մի խոսքով, այնտեղ մենք նորություն ունենք, որ Համլետ աղբերս սարքել ա այն դուչան, որ մտնեն դուչան նախօրոք մի հատ ցայվեն նոր մտնեն։ Մի խոսքով, հրաշք։ Հեսա տենանք, Մի հատ սրճենք հարսիս հետ։ Դու չան որ սարքել էր։ Դու տեսել էի։ Հենա։ Հենա, բանի, հալոգենների տակ։ Տեսա՞ր։ Որ դու չարելն մտնեն բասեին, ընդ կողքն էլ բաղնիկ զուգարանն է։ Ուշ, Նորոն ասում է, այդ համ Սանտա հիմա մտնեն բասեին, ասի տղա ջան, բասեին հələ սարքած չի, ամփերի։ Всё, բանը արակն են։ Всё։ Հա, մնացել է դու բաները, պզիկները դնեն։ Լավ, լավ, նայենք մինչև մեր կոֆեն մի քիչ սառի։ Օխ, շատ սիրուն եղավ սենց։ Hola, buenas. Hola. Հավեսին, գժանոց, գանք ու լողանանք։ Всё, երեխեք ջան։ Խեղտոց կարևորը, շոկ։ Հա, հետ եմ ասում, լավ կանաչը բարձրացել է արդեն։ Ու հələ մի հատ զգացեք առանց ձեն։ Մենակ սենց հրաշք ծտերն են ու բնության ձենը, всё։ Ոչ մի մարդկության ձեն չկա, երեխեք ջան։ Էս էլ մեր սուրճը։ Մեզ բարի ժամանց էս, դե հետո կանցնենք մնացած գործերին։ Գնացինք։ Երեխեք ջան, սա ես եմ։ Մեր սենյակը արդեն պատրաստ է, որպեսզի վաղը մեր նեմեց հաճախորդը մտնի այստեղ։ Պատկերացնում եք, վաղը նեմեց է գալու, երեխեք ջան։ Սենց։ Այ այսպես գրած մամայիս անունը Սանտա Էմմա, երեխեք ջան, որովհետև ինչպես գիտեք, մեր հյուրանոցը մամայիս անունով է։ Ահա։ Սա մեկը, սա մեկ սպալյան։ Սա էլ երկրորդ սպալյան, երեխեք ջան։ Այ այսպես։ Բոլոր սենյակներն ունեն իրենց կոնդիցիոները։ Այ այսպես։ Ծիկ, սա էլ ես։ Գարդերոբը իրանց, մի խոսքով, երեխեք ջան, նորմալ երկու սենյականոց բնակարան։ Սա էլ մեր սանհանգույցը։ Այ այսպես ամեն մեկը մի գույնի մեջ։ Всё։ Մաքրել ենք, ամեն ինչ նորմալ է։ Սա նույնպես ես եմ։ Երեխեք ջան, սա էլ մեր զալն է, հյուրասենյակն է, այսպես ասած։ Մեր կամինով, կամինը վառում ենք, ինքը շատ լավ աշխատում է, ձմռանը տաքացնում է, ամռանն էլ որպես դեկորասիոն, հեռուստացույցով, դիվանով, մի խոսքով էլի։ Բացվում է, ստեղ երկու հոգի կարում են նորից քնեն։ Այ այսպես, սա էլ խոհանոցի հատվածն է։ Մենք այստեղ ունենք մենյու, որը որ դուք կարող եք պատվիրել, երեխեք ջան, առաքում են շատ արագ ու շատ համեղ։ Всё։ Այսի մեր մեկ տունն է, որը որ ասում եմ, վաղը պիտի նեմեցները մտնեն։ Երեխեք ջան։ Այ այսպես։ Ինքը շատ մեծ, ինքը շատ հարմար ու շատ սիրուն։ Այ տենց։ Էս էլ մենք մեր Սանտա Էմմայով հանդերձ։ Հենց որ երեխեք ջան, երեկոների մասին էլ չեմ խոսում, թե ինչ լավ է ու ինչ հով ու ինչ հավեսին։ Այ այսպես։ Ինքը տերաս ունի, տերասն էլ հեսա նորից ցույց կտամ ձեզ։ Ահա երեխեք ջան, դուք հələ մի հատ տերասը տեսեք, դուք հələ մի հատ ծաղիկն, ծտերի ծլվլոցը, հələ ես սուս մնամ, որ դուք լսեք։ Հələ տեսեք ինչ լավ է, ինչ հանգիստ է։ Բոլոր տնակները ունեն իրանց տերասաները, ունեն իրանց սեղանաթոռները ու ունեն իրանց բանը, կամինը, որտեղ որ կարող եք անել ձեր խորոված, փլավ, մի խոսքով ամեն ինչ։ Սա էլ այսպես երեխեք ջան։ Լողավազանի մասին էլ խոսք չկա, ինքը շատ մեծ, շատ հավեսին, նենց որ հետևորդներ ջան, տեսեք, մարդիկ որ ցանկություն կունենաք, կարող եք մտնել Booking, կարող եք մտնել Google, բոլոր պայմանները կա, գրած է, այդպես։ Խաղահրապարակով երեխաների համար նախատեսված։ Ամառն, հեսա որ բասեյնն էլ վերջացնեն, լողավազանը վերջացնեն, ջուրը լցնեն, որ գամ ես լողանամ, ձեզ էլ ցույց կտամ։ Այ այսպես։ Всё։ Էս էլ այսպես։ Բարի երեկո բոլորիս։ Ես միացամ Քրիստինենց, մի քիչ ուշ է, բայց ոչինչ։ Կարևորը կրակն անենք, մի փոքր խորոված անենք ու հաց ուտենք։ Որ ասում ենք խորոված անելու հնարավորություն չունենք, սրա մասին էր խոսքը, կրակ անելու տեղը, թե չէ միս առնելու մասին չէր խոսքը։ Տանը բալկոնում չես կարող անել, հարմարությունը հարմար չի։ Նենց որ տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք հարմարացնում, ոնց ենք պատրաստում։ Համլետն եկավ։ Այոս։ Դե կգա մեր Համլետը ապեն էլ կսարքի։ Ես կարևորը հասցրի, մեքենաս դրեցի զայրատքի։ Հոպ։ Այսենց։ Հետո երկարացման շնորհ կար, մի անցել է մտեից զայրատքով եկալ մինչև տենանք ինչ ա լինում։ Ստե ենք հələ որ այսքան բան պիտի սարքենք։ Քանի որ վռազում ենք, չենք կարող սպասենք այն կրակն էլ նստի։ Շուտ-շուտ ձեռի հետ անենք, որ ուտենք, սոված ենք։ Ինչ խորձեն անանում է։ Հոպ։ Այսենց հեռախոսի լույսով անում։ Երեխեք ջան, Սերոժն էլ եկավ, հասավ։ Ասել եմ, որ եկել։ Եկել ես, ասել ես, հա։ Ու խորոված է անում։ Ապրես դու կյանք։ Ես ձեր համար չեմ անում, ես հիմա որ սոված եմ։ Զգացվեց, կյանք ջան։ Արա ճռճռիկ, ձենդ կտրի, հասկացանք քո ձենը լավն է։ Բայց այնքան ես ճռճռում, խանգարում ես մեզ։ Չեմ համբերում, որ կրակը բանա, նստի, մեկ էլ չորիցոն եմ դնում ու պաստենջեր ջան։ Էսի չենք դնում, էսի տանը դիխալ է ձենիկը։ Բայց խի։ Այսքան անենք, ինչ անենք կրակի կողը հավայի լրվենք։ Հես այս չորիցոներ որ դրեցինք։ Հա, դե լավ, դե ուրեմն։ Հարցը դե մի հատ դե ուտեմ, անեմ, ես չեմ կարծում, որ այս ժամին պիտի շատ ուտենք։ Հա, դե լավ։ Այն որ ինձ են ասում, երեխեք ջան, դաշտ ենք եկել։ Ու այսենց հաց, պամիդոր, հաց, պամիդոր, ափսե, պանիր ու զեյթուն խորոված, վերջ։ Հեսա էլ ենք բանը, Ուր։ Խոտնձիչը եկալ ենք, սկսենք խոտերը հնձել։ Տրակտորը։ Լավ, այդ համ տենին հարցնեմ, տենամ ինչ ասում գամ։ Այո։ Հանգ, ես արդեն սկսամ։ Կմրսես, արևս։ Ժիլետս ավտոյի մեջ է, բայց չեմ հագնում։ Նայենք հավեսին բերում եմ արե։ Հա։ Всё։ Հանում ենք պանիրը։ Ինձ պանիրը կան։ Հա, տեսա։ Всё։ Նենց որ նստանք։ Նստեք, նստեք, մենք գնանք։ Դե ձեզ բարի ախորժակ, բարի ժամանց։ Մեր Սանտայմայի բացումն ենք անում, որ մենք միշտ գալիս ենք ստեղ ամառները։ Այ։ Այս տարվա բացումն է։ Այս տարվա խորը, հա, ամառային, չէ, գարնանային բացումն է։ Որը, Շտապի մեջ։ հա, որ ամառը գանք, Առանց պատրաստվելու։ Հա, մեսինեն վրազ վրազ Մեր շփթփ հրաշք մուտեղ։ Ղոչենք վառե մուտեղը, լավ էլի։ Շատ լավ է։ Շատ ընտիր ապրեք։ Դե всё, լավ, Համլետ ծածանն էլ գնաց տեղ, ես այլ կգա։ Ախպերս էլ գնաց տեղ, ես ալ կգա։ Մենք խփենք մինչև ինքը գա։ Հա։ Մեկը ինքը դիետա անում։ Վերջ, երեխեք ջան։ Մենք բիզ-բիզ գնում ենք տուն արդեն։ Դաշտից ինչ էր ուզում։ Հա։ Ուզում էր ֆենված է թե։ Ասենք կանչենք թողան մի հատ էլ են։ Վախ մամա ջան։ Շպարեն ձեզի, քեզի։ Պետք չի կյանքս ես չեմ սիրում շպարվել։ Ինչ էլ հիժար է տանում այդ տղա։ Հա, բան է։ Եկան այս ինչ հովարկ է։ Ինչ ա եղել։ Ինչ որ դուռը բացվի դրենք։ Հա։ Գյոզալ ծառները երեխեք ջան, տեսաք չէ՞ այն ժամանակ, որ զեյթունի այդքան ծառները հանել տվեցին։ Ինչքան դանդաղ է ինտերնետը։ Գնա մրոտ։ Հա, գրեմ, այդ հա։ Բանը, հանել տվեցին ծառները, երեխեք ջան, որ ինչա, ամբաղ զամբաղ բաներ տնկեին ստե։ Բայց կարային էլի տնկեին, որտեղ ծառները նենց էր դասավորված։ Հա, որ արանքները կարային տնկեին։ Հանգիստ արանքները։ Բայց ոչ, պիտի հանեին։ Ու աղբերս էլ ուզեցավ ծախել, որտեվ այդ ամեն մի ծառը եսի միշտ գին արժի։ Ափսոսել է գցեն այդ։ Ափսոսել էր։ Ոչ կարա վաճառի։ Ոչ էլ թողեցի, որ ծախի, որովհետև ասին չգիտեն, կարող է այդ ծառը հիվանդ է, կամ չգիտեմ ինչ է, տանեն, կվարակվի, չգիտեմ ինչ, ինչ։ Հələ մի հատ նայեք, մեր լույսերը, որ գրած է Սանտա Էմա։ Ես նկարել եմ վաղուց։ Այ այսպես երեխեք ջան։ Այտենց չթողեցին դաժե ծառները ծախեր աղբերս։ Մյուս անգամ արդեն ընկեր ջան, քո կամերայի կողը էս սրա։ Հա, լույսը կլինի։ Մյուս տարավ հացը կերան, մաքրոթը շնչեցին, մի հատ էլ գարեջուր խմեցին, բանը։ Նենց լավ եղանակ էր, սեր։ Միայն ջատիկ մութ կլինի вообще։ Նենց Շատ մութ կլինի։ Հավեսին եղանակ էր, երեխեք, տեսաք էլի ցույց տվեցի։ Շոկ, արևը վառում էր ցերեկը։ Նստեցինք հաց կերանք, մրսեցին ես։ Դե արդեն բա քամի է։ Երեխեք ջան, այդպես։ Գնանք տուն։ Մտանք տուն, unboxing ունես անելու։ Ճիշտ եմ ասում։ Unboxing! Այո, Amazon-ից։ Amazon-ից unboxing ունենք անելու։ Փոքրիկ բաներ են, բայց Շատ բաներ են։ հետաքրքիր են։ Պետքական բաներ են, երեխեք ջան։ Նենց որ կհանդիպենք տանը։ Այո։ Մենք հասանք տուն։ Այո։ Ես բացում թե ես։ Դու ես էլի փոքր մնացածը դու։ Ասա, ասա։ Ինքը մի հատ էլ փոքր բան ա, երեխեք ջան, բայց մեջը 3-4 հատ բան կա։ Որից մեկը Արկյան կես ես եղունգներս կջարդեմ։ Ասում ա, որ այդ ոնց են ասում հայերեն, հեռախոսի ֆոնդային պաշտպանի շերտը հեռախոսի։ Ասում ա, դու հեռախոսի պաշտպանի շերտը առ, մենք հետո քեզի հեռախոս կուղարկենք։ Էդ հիմա ֆունդա է։ Հա։ Էսի բանով հեռակառավարման բանա, ձողա։ Հեռակառավարման վահանակով բանա։ Այն ինչ Շտիֆ ա։ Շտիֆ են ասում Հայաստան։ Ինձ էդ էր ամենաշատ հետաքրքրում, որ արժեր, չարժեր, սելֆի փեդ, սենց ասած։ Օլա, բան է լնա։ Ինչ էլ փուչուր է։ Ինքը լավն ա, բա ոնց ա բացվում։ Ինչ ինչ տարօրինակ է, բայց հիմա ես ուզում բացեմ, ստեց պիտի բարձրացնեմ։ Չգիտեմ, մինչև Նե։ սովորում ենք։ Հա։ Մի վայրկյան, մի վայրկյան, հանգել։ Ամիգո։ Ամիգո, կսի։ Հա։ Սենց է, в общем։ Էսի սենց, էսի սենց։ Արտա։ Այսքան կուզես բացվի, կուզես էսքան։ Ավելի քիչ։ Ու ինքը էսի առել եմ Քրիստինեի խոհանոցում աշխատելու համար։ Դիմացը սեղանին կարա ինքը դնի և կարա, չէ, այստեղ չի կարա։ Տեղ չունի, չէ՞։ Թե ունի։ Չէ, չունի։ Ինչի համար կյանք։ Որ ձգե իրեն մյուս ձողի վրա, որ ինքը երկար Հա դե էդ երկար որ ուզենամ, հենա ձողուն եմ երկար։ Իմ համար հարմար է էդ։ Ու Որ էս սենց սեղանի վրա էլ կարաս դնես, խոսքի օրինակ, ինքը քեզի նկարի, թե քեզ և այլն, և այլն։ Ու մեկ էլ որ չմոտիկանա, ուր է բա։ Մեկ էլ որ չմոտիկանա ինքը, Ես կարենամ հեռվից անջատեմ, հիմա միացնեմ։ էսի նանոն անջատենք, միացնենք, դրանք նանոյին կլինի, թե չի լինի։ Ես ինչ անգե։ Որ գցենք Պուլտի թևին, պուլտին, հա, հեռակառավարման վահանակին։ Այդ հեռախոսի համար է։ Ջոգիր, Ահա։ որ դնես սրա վրա, հա ջան։ Էսի կարանք փորձարկենք, սենց ձգում ես ստեղ։ Ահա։ Ու հեռախոսս կարամ էլի միացնեմ, անջատեմ։ Այո։ Էսի ստեղից թուլացնենք, սենց դզենք։ Всё։ Այսպես։ Դու հեռախոս հետ գնում ես ստեղ ու կարաս քո հեռախոսով էսի միացնես Bluetooth-ով, ինձ թվում է Bluetooth-ով միանում է ու լավ, սենց կարճացնենք ու էսի սենց թուլ կախես, Հա, այս կողմ, այն կողմ, ջոգիր, որ վրա Okay, որ պետք է, հա։ ինքը կարա նաշնիկի տեղը մնել, սենց դնես, լույսը վառես ու սկսես գիրք կարդալ։ Okay։ Էդ էլ կարաս անես։ Ջոգիր ինքը։ Էսի սենց, սա ինչ էր։ Չգիտեմ, առուտ։ Սա գիտեմ։ Հեռախոսս նանոյի- որ տաս, դեմքներս կերևա։ Այո, սա նանոյի համար էր։ Նանոյի, Լույսն է։ չէ, ահա, էսի լույսն է, մոռացել էի։ Բա, բա։ Մեկը լույսն է, մեկն էլ ոնց են ասում, որ հեռախոսիդ կպցնում ես, որ բան չլինի։ Խազ, մազ էկրանին որ չլինի։ Պաշտպանի չէ։ Հա, էլի։ Սենց մի բան, բայց որ առանց դանակենք նստե։ Նորի չարչարվենք, բացենք։ Բայց էսի դզեց։ Ոսկի կարաս նանոն չօգտագործես, Հա։ քո հեռախոսը օգտագործես, էս էլ գտնի։ Հիմա դրանք աշխատում է, թե չի աշխատում, էլի մեր նանոյի հետ և այլն, և այլն։ Բա ով հատ ղրկել է նրա։ Քանի հատ է։ Օ։ 1, 2, 3։ Այդքան Բոլ, բոլ ուղարկել են, ասել են վեր եկալեք, հավեսով բոլ, բոլ կպցրեք։ Ես իսկ պետք է մնա։ Բացեցինք, տեսանք։ Սա դե չենք բացի, սի կբացենք, երբ որ կլինի։ Ահա, փոխեցի ցելոֆանը։ Էսի ռեկլամ անում, բանը, մեր կամերայի ֆիրման, բայց մանեկամ չկար։ Ուրիշ մարկա է ասա։ Ուրեմն էդի վլոգերներն են առնում են երևի, կպցնում են ու ռեկլամ Բայց են մենք մեր այն կամերային էլ էինք առել, հիշում ես էր։ Հա, բայց էսի նկարի մեջ շատ մեծ է երևում։ Անգել ջան, մի քիչ մեծատ է երևում, մոտորապես մի քիչ կրկնակի։ Բայց մենք երկու հատ լույս ունեինք, հիմա ոչ մեկ չկա։ Կա, մենք կա։ Հա։ Չենք օգտագործում ընկեր։ Չենք օգտագործում։ Վրոդե բա զայրատքի Չէ, էսի ոնց հագնում է ինքը հենց վրա։ Հա, իրա վրա ասես։ Ես օգտագործում եմ։ Օգտագործում եմ, թե չէ կփորձարկեինք։ Զայրատքը չունի։ Okay, okay։ Ես գիտեի իրան սենց պիտի Այդ անգլերեն խոսալ է սովորում։ Okay, okay։ Ես գիտեի այն հին, այն մեր այն մի կամերայի լույսի նման է, սենց պիտի ինչ-որ բանով ինքը սենց այնքան որ գանչարնի իրան։ Այդ փաստորեն էսի մի անգամից նստում է իրա վրա։ Ունենք ինչ-որ մի բան։ Ինչ։ Չէ, չունեմ, սա ավտոյի մեջ է։ Կարայի փորձարկեի դեր իր չափսերը, ինքնա թե չէ։ Դա սա կդնեմ, չէ՞ չի լինի։ Անջատեմ միացնեմ, հետո կմիացնենք։ Ձեռներս, հա՞։ Հա՞։ Այդ միակ վատ բանը, որ ասենք, այդ եթե լույսը դնենք վրեն, Հա։ էլ ինքը չի կարող ասեն սելֆի փեդի վրա մնա։ Վերևը կամերան ա, ներքևը էդի, փեդին դնելու տեղ չունենք էլ։ Դե Պիտի բոլոր դեպքում պահենք սա ձեռներս։ մագնիս ա վրեքները։ Դե հիմա հնարդիմ Լավ, հիմա դերևի դնենք հələ զարյադքի։ զարյադքի տնակ։ Կարևորը ես միացրեցի, ստացվեց կպավ, Չափսերով եղավ, կպավ։ Ունի սովորական սա էլ կլինի։ Էս էլ ինչի համար էր, Սերժ։ Մեր այն մի կամերայի։ Հա՞։ Էսի մեր այն մի կամերայի համար է։ Դե սա կոմպլեկտ եկել է, Քրիս ջան։ Էս էստեղ էլ ինգ։ Էս հիմա մի հատ բան ցույց տամ քեզի։ Բայց կարմիր լույս ա վառում։ Հա, դի զարյադքը է ասում։ Ես ասում եմ, էսի այն լույս։ Հա, այդ ա լույսը։ Ինչի կամերայի Կամերայի լույսն է։ լույսն է։ Էսի սրա համար անգամ։ Պրոստը էսի վրոդե բի բան անի։ Երկար ժամանակ կորցնես, որ այդ գործողությունը անես։ Հա, փաստորեն մեր այն մի կամերան կարանք դնենք ստե։ Կարաս դնես ստե։ Ահա, թեքի, Էս էլ ունե, ոնց ուզենանք նկարենք։ Ձգես սրա վրա, Վсё։ բայց մի անգամ դնում ես դրա վրա, պրծնում է եթումը։ Խոսքի։ Կամ Հա, ստե։ խոսքի հայտի հասկացա դնում ես Սա դրա խոսքի վրա։ ա, ջոգի։ Բայց ինքը նայ, դու իրան կարաս սենց շարժես, բայց Հա, բայց եթե դե կարճ ա տեղը, ոտիկը չի հասցնում։ Իսկ էս սրան, հա։ Էսի սրա համար ա։ Իսկ խի Ես սոսում պրոստը բա։ Դες կպավ։ Էսի սրա համար ա։ Այսենց, որ դու դնես սրա վրա, խոսքի, օրինակ։ Կամերան դե մոտներս չի։ Էսի սենց փակա։ Սենց։ Վсё։ Համ այդքան մոտիկ չի լինի մեր դեմքին։ Մի քիչ հեռու կլինի ու լավ կլինի։ Մեր նանոն չուներ սենց ձող, փոքրիկ։ Մի հատ ունենք, մի քիչ երկարոտ ա ու ոնց որ հարմար չի լինի էլի այդ անով բռնել։ Ու սրա լավ էնա, որ մենք կարանք, ասենք, Ես ուզեցա վեկալեմ միայն մենակ այս պուլտի համար։ Սենց ասեմ էլի կարճ ու կոնկրետ։ Որ միացնես, անջատես էլի, եթե կստացվի։ այդ լույսը զարյադք է։ Հեռախոսը հաստատ կարաս օգտագործես, Հա։ բայց նանոն գրած էր, որ կարաս, բայց չգիտեմ, դի փորձենք։ Դե կփորձենք, կտենանք։ Ոնց ա։ Ոնց որ այս երկու, երեք Ախ։ բաններ Բան, կես շատ ձիգ ա։ Հա, երբեմն չջարդես, ջարդում ընկեր է ջան։ արդեն։ Ես հավես չունեմ, ընկեր։ Խի այսքան ձիգ։ Բայց ասում ես էլ, ընկեր, ճիշտ է, ինքը Օսմոն մարկան չի, Հա, Օսմոնի պակետ, պատենտն ա, պատենն ա։ բայց նայ։ Ջոգում ես, ընկեր, ինքը մինչև վերջ ինքը իրա չի իջնում, չգիտեմ, Օսմոնին լրի ուրիշ ա։ Հենց հələ չբացված արդեն ինքը տեղավորվում ա, Հա։ չոտքի, որ պետք չի, որ լուֆտ ունի արդեն։ Էսի ա, բայց լավ պինդ։ Դե հա, նո։ Որ հեռախոսը չընկնի վրից։ Մնում ա կպցնենք։ Վсё, Հիմա տեսնենք։ Էլեմենտ ունի արդյոք։ աշխատում ա, չի աշխատում։ Հա, էլեմենտ ունի դրած մեջը։ Էլեմենտը հայերեն ո՞նց ա։ Մարտկոց։ Հաստատ։ Ես դες գիտեմ։ Մարտկոցը հեռախոսին ա։ Բատարեն։ Ռուսերեն ա։ Հա, հե։ Վերջում։ Դες բան ասեց Սերժը, դեմքը սառեց երեխեք։ Հիմա Հետո գրեք նտենց։ տենանք։ Մեր Մարտկոց։ թազա կամերան էլ գալիս ա, ճանապարհին ա, ասացին, որ դեֆեկտը իրանցն ա, Ոչ թե մեր պատճառով ա եղել։ Ոչ թե մեր պատճառով ա եղել, մեր մեղքը տեղ չկար, այլ ինքը կամերան հենց մեզ ա հասել այդ դեֆեկտով, երեխեք ջան, դրա համար այդքան կարճ ժամանակահատվածում այդ դեֆեկտները ի հայտ եկան, դրա համար Իհարկե ինքը շատ իրանք որակով փոխում ա, են։ շատ լավն ա, ինձ թվում ա, որ ես եմ մեղավոր, ես շուտ եմ բացում փակում իրան։ Դե բա որ բացում Դե նկարում ենք, խոսքերն բա ինչ անենք։ Շուտ բացում փակում իրան, որ ինքը բան զայրատկեն մարտկոցը շուտ չնստի։ Դրա համար որ միշտ ես անջատում միացնում եմ։ Դրա համար երևի որ շուտ եմ բացում փակում, երևի այդ դրա պատճառով ա եղել։ Նենց որ էդ էլ փոխեցին, հիմա մտադրություն ունենք, որ գա, տեսնենք կարանք, բան, փոխանակում կատարենք մենք։ Դրա մասին հետո։ Դե հիմա։ Կլինի, կլինի, չլինի, չի լինի հիմա։ Հա, դե հիմա հələ որ մեր կամերան Նավին չեմ բացելու ես տուփը, որ եկավ։ Հա, տենանք ինչ ենք Զանգելու եմ, անում։ ասեմ, եթե կամ, բայց 90% չէ։ Ես էլ եմ այդ ասում։ 90% չէ, որովհետև ես իրանց առաջարկեցի, իրանք ասեցին մենք սարքողներն ենք։ Դե Մենք իրանք դրա սա, հետ իրանք կապ հա, չունենք։ բա, էդի Եթե տեխնիկն ա։ ուզում ես, կարաս զանգես խանութ, խանութում հետները խոսաս, եթե իրանք համաձայնվեն, կհամաձայնվեն, Եթե չէ, չէ։ Մենք ստեղ այդ գործարքը չենք անում։ Դուք ուղարկել եք, որ մենք սարքենք, մենք ձեզ նորն ենք ուղարկում։ Պրոստը 4-ը, որ հելել է, 4-ը առավելությունը ոնց նայում եմ, մենակ մի հատ կնոպկի առավելությունը։ Այն էլ զումի կնոպկի առավելությունն է, որ նկարելու ժամանակ հետաքրքիր էֆեկտ կարող ես ստանաս զումին օգնությամբ, հեշտացնում է։ Ուրիշ ոչ մի բան։ Որ մեր Հակալը։ կամերայից ես շատ գոհ եմ ու Մենք էլ։ շնորհակալ եմ իրանց, որովհետև ես էլ երկրորդ անգամը մենք ուղարկում ենք, որ իրանք նայեն, տեսնեն ինչ որ մի դեֆեկտ կամ ինչ որ մի բան կա, իրանք մեզ լրիվ նոր կամերա են ուղարկում։ Երկրորդ անգամ, չէ՞։ Հա։ Դե մի անգամ ուղարկեցինք, բան, պատճառը նրանն էր, որ իրանք անգլերեն էին խոսում, մենք իսպաներեն, իրար չհասկացանք ու ասեցին եղավ, հեռախոս անջատեցին ու մեկ էլ տեսանք թոփտազա հեռախոս Թոփտազա եկավ, կամերա։ կամերա եկավ։ Իսկ այս երկրորդ անգամն արդեն, հա, բան, արդեն զարգացան երևի, որտեվ Որտեղ մենք կամերան, որը նոր առել էինք, հələ մեր կամերան Հա, այդպես Ֆրանսիա տարածում է չուներ։ Տարածում չուներ։ Նոր նոր էր ու մենք էինք հազվադեպ ինչ որ մեկը ուներ։ Դրա համար այդտենց շատ իրանք լեզուները չէին օգտագործում իրանց։ Ֆրանսիայից էր, ֆրանսերեն էին խոսում, ոնց որ ֆրանսիացին իսպաներեն էր խոսում ու ավելի շատ ֆրանսերեն բառեր ասում, քան թե իսպաներեն, ու վերջը տենց, էդ էլ տենց խոսակցությունը գնաց, հիմա արդեն իսպանացի են աշխատում, հետն էլ ասի, վայ, շատ շնորհակալություն, ասի, ինչ լավ բան ա, դուք այդ իրար լեզու չէինք Իրար հասկանում, լեզու չէինք ինք հասկանում։ անգլերեն էր խոսում, ես իսպաներեն, ասի, դե շեֆերին ով կա, ում կարաս դու, ասի, փոխանցի, ասի, որ օքեյ ա, շնորհակալություն, որ տենց ծառայություն ա։ Ասում դու էլ ես անգլերեն սովորում կյանքս։ Օքեյ, բառը։ Տեսնես, թե նենց ես հասաբի մեջ գրում եմ օքեյ։ Այդպես երեխեք ջան, հենց որ Էդ էլ մեր մենք գոհ կամերայի ենք, պատմությունները, շնորհակալ այո։ ենք։ Դա շատ միամիտ եղավ, որ Քրիստինեն ուզեց դառնա վլոգեր։ Չնայած շատ շուտվանից էր։ Վլոգերը Բայց իմ շուտվանից, բայց Facebook-ով ու Instagram-ով, Հա, որովհետև ես ու Սերաժը, երեխեք, մենք սիրում ենք նկարել շատ ենք նկարվել։ սիրում։ Ու ինչ է լավ։ Միամիտ նայեցին, տեսամ, այդ ձև միամիտ ռեկլամ տեսամ, ինչ տեսամ, չեմ հիշում։ Ու ասի, դա լավ էլ կամերա, սպասի վերցնեմ։ Եկալինք, ու որակի վրա զարմացանք, որ ինքը շատ լավն է։ Նենց որ էդ էլ այդպես, այդպեսի պատմություն Մեր կամերայի կամերայից։ Ու պատմությունը։ ասացի, Քրիստինե ջան, կամերան գալիս է, պատրաստ ես։ Որ վլոգ անես։ Ինքը ասեց, հա։ Նենց որ Բայց չգիտե որ ամբողջ գործողությունները ես պիտի անեմ, ես պիտի օգնեմ։ Թե չէ չէր միացնի, թե չէ չէր ինքը անի։ Նենց որ երեխեք ջան, իմ ծնունդից նվերի բանը հələ ուժի մեջ է։ Հələ Խաղարկությունը շարունակում Հա, իմ ես իմ նվերին սպասում եմ։ Նենց որ շնորհակալ եմ։ Արդեն շատ մարդիկ Արդեն իրանց նվերը ցույց են ցույց տվել։ տվեցին նախապես, անչափ շնորհակալ եմ ձեզանից երեխեք ջան, ով որ իմ վիդեոն նայելուց հետո գրանցվեց, շնորհակալ եմ շատ-շատ ձեզանից, որ չմերժեցիք, ինձի ուրախացրեցիք, իմ ուզածը դուք արեցիք։ Շնորհակալ եմ ձեզ շատ-շատ դրա համար, բայց ոնց են ասում, չելենջը, ան ասում, չելենջը դեռ շարունակվում է, որտեղ մինչև մայիսի 25-ը նոր իմ ծնունդն է, մինչև այդ ես ուզում եմ, որ ինչքան հնարավոր է շատ մարդ էլի գրանցվի իմ ալիքին։ Ու դա կլինի ձեր նվերը էկրանի ծենկում։ Ու ես դրա համար շատ շնորհակալ կլինեմ ձեզ, երեխեք ջան։ Մերսի, մեկ անգամ եւս ամեն ինչի համար։ Այո, շնորհակալություն բոլորին, կարճ վլոգ էր։ Երևի մինչև որ մոնտաժենք, կպցնենք, հավաքենք, քանդենք, հավաքենք, հա, դու շատ ես նկարել ցերեկը։ Ոչինչ էլի, ճանապարհին խոսալով գնացել ենք թեմին։ Բայց ոչինչ, ավելավ կարճ լինի, քան թե ոչինչ։ Այտենց, էս էլ մեր unboxing-ն էր, ճիշտ եմ ասում ես այդ բառը, չէ՞։ Unboxing! Այո։ Ես անհամբեր սրան էի սպասում, որ գար տեսնեի, որովհետև շատ եմ, շատ մանեկամ, շատ նայեցի։ Բա էս ի՞նչ ա կյան կողքը։ Ինչը։ Էդի։ Էդ էլ մի ուրիշ բան ձգես վրան ընկեր։ Ձգես խոսքի օրինակ, կլինի էլի կա։ Հա, հա, լավ, լավ, հասկացա։ Հա, լավ, հասկացա, հասկացա։ Ոյ, այդպես, էդ էլ այդպես։ Կյանք, բայց քառակուսին ինչ էր, չբացեցին։ Քառակուսին ասել կամերան անջատենք, ընկեր։ Հա։ Կամերայի պապակին էլ, հա, բանն հա, լավ, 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 մաքրենք, կպցնենք, որ հանկարծ ինքը ոչ մի բան Խազի մազի համար եմ էլի վերցրել, որ խազ չլինի վրան։ Հասկացա։ Մի խոսքով երեխեք ջան, այսօր այսքանը կհանդիպենք, հա, մեր այսօրվա վլոգը այսքանով ավարտենք, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Տեսնենք, շատ-շատ գործողություններ ունենք անելու, չենք հասցնում, չենք հասցնում, մենակ բալկոնը, խանութներ պիտի գնանք, էդ էլ չենք հասցնում։ Հələ տեսնենք ոնց ենք կարողանում, լիքը-լիքը տեղեր կա գնալու, լիքը-լիքը գործողություններ կա անելու, տեսնենք որը հասցրեցինք, այն էլ կանենք, այն էլ կնկարահանենք։ Այո։ Եթե չէ, սաղ մեկտեղ։ Շաբաթ օրը, այս երկու շաբաթը ուզում ենք բալկոն։ Երկու շաբաթը մենք ուզում ենք բալկոն մաքրենք։ Բայց այս շաբաթ 100% չի ստացվի, որտեվ մենք հրավիրված ենք, ասել եմ ձեզ գնալ ենք մենք։ Չէ, կգնանք խանութ, ես որոշել եմ նորեն եկալ ենք, գնանք խանութում ես գործ ունեմ, 5 չէ, 30 րոպեվա գործ ունեմ։ 30 րոպեվա գործը կվերջացնեմ, կգնանք, տեսնենք ինչ կարանք այդ արանքում խանութ մանութա շորերի մտնենք, գանք, որ երեկոյան գնանք Սամոյից տուն։ Բա, երեխեք ջան, նենց որ հաջորդ վլոգի մասին մի փոքր անոնս էր։ Այո։ Պլանների մեջ էլ իհարկե, եթե կարողանանք լինի պլանները լրիվ փոխվի, չգիտենք։ Ներկայիս պահին ասենց է։ Մենք ոչ մի պլաններ չենք կարող գծենք, երեխեք ջան, որովհետև որ ասում է, մենք գծում ենք, հետո նույն հաջորդ րոպեին կարող այդ ամեն ինչը սենց ջինջվի, վերանա ու վсё։ Ուրիշը կա, ուրիշ պլաններ կա։ Որտեղ շատ բան մեզանից չի կախված, շատ բան կախված է կյանքից ու ընթացքից։ Ճիշտ ասեցի։ Դու միշտ ճիշտ ես, կյանք ջան։ Դե լավ, երեխեք ջան։ Մնաք բարով։ Ազնիվ պիոներական։ Մնաք բարով, մնաք խաղաղությամբ, բարին ըն ձեզ, սիրում ենք բոլորիդ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Adios։ Adios։